Giden Vahana. Հանկարծ արգելի հյուրեր, արգելի հերոստայի տողներ, չմտածեք, որ ընդունել եմ եւ բարիացել եմ իրոք այսպիսի երեխաները, որոնք մի երկի մեջ փոխում են երկու տոնայնություն այս հասակի ու քաղաքական բարերով այդ երկերի մեջ կան այն բարերը, որը մտահոգի չեն, այդ որ հավաքում եք, այդ որ գծուցեք, ոմանք, էլի չեմ ասում, այդ ուր եք տանելու, Ադամանդա Վահանը, շնորհակալություն, իսկ սրտե աստված քեզ պայմանի,